Բարձր սիրելի բարեկամներ, եթերում նրանտապանի գիտական Հայաստան հաղորդաշարն է։ Մենք այս հաղորդաշարը անցեն կացնում զորաբար գիտության, արտադրության, աշխատողների հետ և փորձում ենք քննարկել տարբեր ուրեմն գիտական հայտնագործություններ, նորություններ, որոնք որ տարբեր պատճառներով տեղ չեն գտնում Հայաստանի տնտեսության զարգացման ճանապարհին. Եվ այսօր մեր հաղորդում բացառություն չի լինի, մենք կրկին հրավիրել ենք մեր տաղավար Քարակերտի քարազուլման գործարանի տնօրենի խորհրդի նախագահ և 50% բաժնետեր, քիմիկոս ինժիներ, գործարար Սուրեն Գևորգյանին։ Դուք նրան ճանաչում եք մեր հաղորդումներից, մենք պաստորեն առանձին հաղորդում ենք նվիրել Քարակերտի քարածուման գործարանի հնարավորություններին, հեռանկարներին, բայց այսօր մեր խոսակցությունը մի փոքր այլ պիտի լինի։ Պարոն Գևորգյանը երկար տարիներ զբաղվում է Հայաստանի տնտեսության զարգացման ռազմավարության խնդիրներով, այլ կերպ ասած, բացի բուն գործարարի և գործարանի տնօրենի պարտականություններից, մտահոգությունների մեջ է մտնում նաև ընդհանրապես Հայաստանի արդյունաբերության վերականգնման խնդիրը, և մենք հարմար համարեցինք, որպիսի առանձին հաղորդումով փորձենք քննարկել այս հարցը, թե որքանով է Հայաստանում հնարավոր վերականգնել արդյունաբերությունը։ Պարոն Գևորգյան, ինչի համար եմ կարևորում այս հարցը, որովհետև շատ-շատերին ակնհայտ է, որ այն դերակատարումը, ինչը որ հատկացվել է Հայաստանին, այն է լինել ուրեմն մասամբ գյուղատնտեսության, մասամբ տուրիզմի, մասամբ էլ ինչ-որ սպասարկումով զբաղվող երկիր, ըստ էության չի կարող բավարարել հայաստանցիներին և հայությանը։ Ես կարծում եմ, որ խորքային պատճառներից այդ հիմնական պատճառն է, որ հեռանկարչ տեսնելով Հայաստանի այդ դերակատարման մեջ, Հայաստանից շատերը լքում են, արտագաղթ կա, և լքում են ոչ ենքան անարդարության պատճառով, չնայած այդ անարդարությունը մեծ տեղ ունի, ոչ ենքան պատերազմական իրավիճակի հնարավոր սրման վաճառով, չնայած դա ևս իր տեղ ունենում, որքան այն խնդիրը, որ կարծես թե Հայաստանի զարգացման հեռանկար տեսլական չեն տեսնում։ Այ իմ առաջին հարցը հետևյալն է, թե որքանով է ուրեմն Հայաստանի տնտեսությունը հնարավոր վերականգնել, արդյունաբերության նկատի ունեմ, և արդյոք ուրեմն այդ քայլերի համար մեզ ինչ-որ գերճիքեր պետք չեն, դա հնարավոր է անել մեր ուժերով։ Շնորհակալություն։ Տնտեսության զարգացման առաջին գրավականը դա է, որ արտադրել արտադրանք, որը մրցունակ է միջազգային շուկայում, ունի իրացում, կարևոր հանգամանք է, և ապահովում է շահույթ, չեմ ասում գեր շահույթ, բայց շահույթ ապահովում է, այդպիսի տնտեսական տնտեսության արտադրանքի վերաբերյալ է խոսքը։ Ես ուզում եմ հիմա անդրադառնալ դրան, արդյոք Հայաստանը այսօր չեմ ասում, իր այսպես ասած ինքնությունը ձեռքբերելուց հետո ունի այդ հնարավորությունները միջազգային շուկայում իր եսը հաստատելու և դառնալու այնպիսի երկիր, որը կարող է ընդունելի լինել միջազգային շուկայի համար իր արտադրանքը և իրոք և բարելավել Հայաստանի սոցիալ տնտեսական վիճակը։ Ես միանշանակ այսօր ասում այո, Հայաստանը ունի այդ հնարավորությունները, Հայաստանը կարող է դառնալ ինքնուրույն, ինքնաբավ երկիր և արտադրել արտադրանք, որոնք բերելու են մեծ գումարների, մեծ շահույթներ և բարելավելու են Հայաստանի տնտեսական կյանքը մի քանի անգամ նույնիսկ։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ այդ երևույթի վրա, ես արդեն մի 15-20 տարի է
ուսումնասիրում եմ այն, ես եղել եմ քար և սինդիկատների ինստիտուտի տնօրեն 10 տարի եւ այդ գործով եմ զբաղվել, որն է այդ ոլորտը, որ Հայաստանը այսօր այդ աստիճանի ուշադրություն չի դարձում եւ կարող է դա զարգացնել եւ միջազգային շուկայում լինել մրցունակ։ Միչեվ ուրեմն կոնկրետ ոլորտների մասին խոսելը, մենք մի հատ փորձենք հասկանալ այն խաղի կանոնները, որ խաղի կանոնների մեջ պետք է մենք դառնանք այս կամ այն ոլորտի ուրեմն տերը։ Խնդիրն այն է, որ Հայաստանի արդյունաբերական և տնտեսական զարգացման թեման մենք բազմից ենք բարձրացրել մեր հաղորդաշարերի ընթացքում, և հարցն այն է, որ մենք եթե արմատները չենք տեսնում, թե ինչու է այս վիճակը առաջացել, մենք կարող ենք տարբեր լուծումներ առաջարկել այս կամ այն ոլորտի վրա, ուրեմն դնել մեր ուշադրությունը, ասել, այ մենք հիմա տեսնում ենք, որ օրինակի համար ես իհակառակ ձեզ եմ ասում, որ ասենք մեր պոտենցիալը դա տուրիզմն է, ուրեմն եկեք, ուրեմն վերականգնենք մեր ճարտարապետական հուշարձանները, ինֆրաստրուկտուրա պատրաստենք, ասենք այդ հուշարձանների շուրջը, հրավիրենք աշխարհից մարդկանց, թող գան, տեսնեն, փորձեն, եւ Հայաստանն էլ, ասենք օրինակ Հունաստանի նման կդառնա այդպիսի ոլորտ։ Հիմա արդյոք այս տիպի որոշումները, որոնք որ կայացնում են, այս կամ այն ուրեմն պաշտոնյայի, Հանրապետության տարբեր մակարդակի ղեկավարի, ինչ որ այսպես գաղափարը չի, որը կարող է սխալ լինել, կարող է ճիշտ լինել, բայց չգիտես ինչու, եթե այդ գաղափարը արտահայտում է ուրեմն բարձրաստիճան պաշտոնյան, ապա դա դառնում է ուրեմն երկրի ուղղվածությունը, և գնում են այդ ուղղվածությամբ։ Ուրեմն ես կուզենայի ինչու ընդհատեցի ձեզ և ինչու չուզեցի, որ դուք սեք խոսել այն ոլորտի մասին, որը դուք եք համարում, որ պետք է առաջատարել։ Արդյոք չպետք է լինի որոշակի մեխանիզմ, որ այն ոլորտները կամ այն ոլորտը, որը որ պետք է դեռ առաջատար, ուրեմն դա ինչ-որ քննարկում անցնի, ինչ-որ մասնագետների փորձագիտական ինչ-որ բաներ անցնեն, և դրանից հետո միայն մենք խոսենք, թե այդ ոլորտը հնարավոր է թե ոչ։ Համամիտ եմ, դուք ինձ ընդհատեցիք, ես շագուտի բացակայության հարցը։ Ես կուզեի կոնկրետ ոլորտի վերաբերյալ, ես մի ոլորտ եմ ներկայացնելու, դա ոչ մետաղական հանքանյութերի համալիր վերամշակման ստացող արտադրատեսակներն են, որոնք տասնյակից ավելի են, ես կասեմ ձեր հարցի վերաբերյալ, դուք ճիշտ եք, այսինքն կպնում եք այն հիմնական մեխին, որից կախված է։ Հայաստանում ոչ մետաղական հանքանյութերը, դրանք են պերլիտ, ձիատամիտ, ցեոլիտ, տուֆ, բազալտ և այլն, դրանք ոչ մետաղական հանքանյութեր են։ Հայաստանը շատ հարուստ է, գեր հարուստ է այս նյութերում։ Եթե ես և կանցնեմ ձեր հարցի պատասխանին, այդ նյութերը դեռ սովետական շրջանում ունեցել են հեգեմոն դեր Հայաստանի տնտեսության զարգացման համար։ Օրինակի համար, միայն պերլիտի հանքավայրը, որը գտնվում է Արագած պերլիտում, մենք ունենք 3 միլիարդ խորանարդ մետր պերլիտի հանքավայր, ամենալավ որակի, դա մեր բրենդն է։ Եվ այդ բրենդից օգտվել է Մոսկվան, Ռուսաստանը, Սովետական Միության ջերմամեկսուչների արտադրության 98%-ը օգտագործել են հումք Հայաստանի պերլիտը։ Դուք պատկերացրեք, միայն պերլիտը չէ, նաև մենք արտահանել ենք տարեկան 1.200.000 տոննա ոչ մետաղական հանքանյութեր, խիճ, ավազ և ավելի շատ պերլիտ։ Ռուսաստանի 3 մեծ գործարաններ, Դեմիտրովկա, Ապրելովկա և Միտիշցին օգտագործել միայն մեր պերլիտը։ Սա բավականին լուրջ ուղղություն է եղել, դուք պատկերացրեք, օրական 70 վագոն մոտավորապես դուրս է գնացել Հայաստանից, արտահանել ենք մենք։ Սա լուրջ տնտեսական գործոն է Հայաստանի համար, պերլիտը հանդիսանում է, և ամենամեծ չափանիշով հարց է առաջ գալիս, ես հետո ավելի կմանրամասնեմ, թե ձեր հարցին եմ ուզում պատասխանել, ինչու այս անկախության շրջանում չառաջացավ, դա շարունակությունը չկատարվեց։
Եթե մենք այսպեսի մեծ պոտենցիալ ունենք եւ ինչով կարող ենք մենք միջազգային տնտեսությանը ներկայանալ։ Իհարկե պետք է այս նյութերով ներկայանալ, որտեղ Հայաստան դրանով է հարուստ։ Դա մեր բրդը, ուրիշ ոչ մի բան։ Ես չեմ ուզում համեմատել գյուղատնտեսության մնացած հարցերի հետ, ես խոսել եմ նաեւ թվերով։ Այսինքն, եթե պատկերացրեք միայն պերլիտի արդյունահանմամբ, այսինքն ոչ միայն պերլիտի հումք արդեն ոչ որպես կալոնիալ երկիր, այլ որպես արտադրանքի արտահանման դեպքում մենք մեծ թվերի հետ ենք առնչվում, որը մեր բյուջեից մի քանի անգամ ավել է։ Ինչու, ես հարցը նորից կրկնում եմ, ինչու Հայաստանում դա չշարունակվեց։ Արդյոք դա մեր ղեկավարների անգրագիտությունից է կամ չիմացականությունից է։ Այո, որովհետև այս ոչ մետաղական հանքանյութերով սովետական շրջանում Հայաստանում ուներ 3 խոշորագույն ինստիտուտներ։ Դա քար և սիլիկատների ինստիտուտներ, ընդհանուր արմանական քիմիայի ինստիտուտներ և նյութաբանության ինստիտուտներ, ապակու ինստիտուտները։ Ապա այս 3 ինստիտուտները այսօր չեն գործում։ Սա մի փոքր խումբ է մնացել ընդհանուր արմանական քիմիայի ինստիտուտում, որոնք գործում է։ Այսինքն սնուցումը գիտական, որպիսի ղեկավարը հասկանա, որ սա կարևորագույն նշանակություն ունի Հայաստանի տնտեսության զարգացման համար, նա այդ սնուցումը չի ստանում։ Տեսեք, պարոն Գևորգյան, իմ հարցը կայանում էր ընդհանրապես նման ոլորտների ընտրության և ռազմավարական մշակույթի, այսինքն ռազմավարական ծրագիր, որտեղ գնահատվելով այդ հնարավորությունները, ինչ որ դուք ասում եք, ընտրվի համապատասխան որոշումներ կայացվեն, ընտրվի այն ճանապարհը, որով պիտի ընթանա։ Հիմա դուք ասում եք ուրեմն ոչ մետաղական հանքերի մասին Հայաստան։ Ոչ մետաղական հանքանյութերի, հանքանյութերի դիատանիցիոլի ու բազալտ եւ այլն։ Հիմա բայց ինձ մոտ, որ մասնագետ չի այդ ոլորտում, ինձ մոտ էսպեսի հարց է առաջանում, որ շատ լավ, մենք ունենք նաեւ մետաղական հանքեր։ Այո, ունենք։ Եվ մետաղական հանքերից ես հիշում եմ խորհրդային շրջանից, մենք շատ էինք խոսում դրա մասին, որ այդ հանքերից ոմանք այսպես ունիկալ են աշխարհում կամ հազվագյուտ են, մոլիբդենի չափանիշներ եւ այլն, հասկանալի։ Եվ ինչ տեղի ունեցավ, պաստորեն, կազմակերպման խնդիրների հետ կապված, պարտադրված սեփականաշնորհման, բոլոր համակարգերի փոփոխման շնորհիվ հիմա բոլոր մետաղական հանքերը գտնվում են մասնավոր, ուրեմն, արդյունաբերողների ձեռքում, բայց դա դեռ քիչ է։ Այդ հայ մասնավոր արդյունաբերողների ձեռքին այդ հանքերը մնացել են շատ կարճ ժամանակ, որովհետև Հայաստանը իր ֆինանսական կապիտալով և Հայաստանի, այսպես ասած, նորելուկ գործարարը իր ֆինանսական կապիտալով բնականաբար չէր կարող համատվել արտերկրի, ուրեմն, մեծ կորպորացիաների, միջազգային կորպորացիաների, ընկերությունների այդ կապիտալի հետ, և պարզ է, որ նման մասնավորեցումից 1 օր հետո կամ նույնիսկ 1 օր առաջ այդ կապիտալը արդեն պատկանել է այս կամ այն ազգի, այս կամ այն երկրի, ուրեմն, հասկանալի։ Եվ փաստորեն ստացվել է, որ ռազմավարական ծրագրի, համապատասխան ռազմավարական ծրագրի բացակայության հետևանքով մենք այսօր այդ հանքերը, որոնք որ հազարամյակներ պետք ուրեմն մերն են եղել, ծառայում են, հիմա էլ անունով մերն են, իրականում ծառայում են ոչ մեր ժողովրդին։ Այո։ Իրականում այնտեղից հումքը դուրս է կրվում, վճարվում են ինչ-որ կոպեկներ հարկերի տեսքով, դա միակ ուրեմն բանն է, և մեկ էլ կարելի ասել, որ հա, ունեն այնտեղ, ասենք, աշխատատեղեր է ստեղծել, որոնց քանակն էլ այդքան մեծ չէ, եթե ես չեմ սխալվում, բոլոր հանքարդյունաբերության գործարաններում մենք ունենք կարծես թե 3000 աշխատատեղ։ Հետևաբար, ուրեմն, դա որևէ կերպ չի ծառայում մեր, ուրեմն, ժողովրդի շահերին։ Ես հիմա կարաճարկեմ մենք դուրս գանք կարճատև դաթարի, որից հետո փորձենք հասկանալ, արդյոք այս ռազմավարության բացակայությունը դա պատահական երևույթ է անփորձության, մեր իշխանությունների, ուրեմն, ոչ բավականաչափ խորը, ուրեմն, կարողությունների, թե սա ևս իրենց ներկայացնում է որոշակի ծրագրի ինչ-որ մի հատված, որը որ մեր իշխանությունների ձեռքով, ուրեմն, Հայաստանի նկատմամբ իրականացնում են արտաքին ուժերը։
Arrive in style. Cause a sensation in the BMW Performance flagship, a new 2017 BMW 7 Series. And performance can be yours for less right now at Pacific BMW. Yes, drive now for less than you thought possible at Pacific BMW. Pacific BMW. Amazing deals. Նորաբաց բրգերի մը առաջարկում է շատ համեղ համբրգերի տեսակներ՝ բանջարեղենով, սալմոնով, ոչխարի եւ տավարի մսով, ինչպես նաեւ աղցաններ ձերքին, քին եւ ճաշակին հաճելի։ Հավաքույտների համար ընդդիր տեսականի եւ հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում։ Free delivery. Հասցեն 1350 East Colorado Glendale. Համեցեք։ Հիվանդությունը կանխելու եւ բուժելու լավագույն միջոցն ու գրավականը նրա մասին ճշգրիտ պատկեր ունենալն է։ Ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան նորագույն սարքավորումներով Glenox Imaging Professionals ախտորոշման կենտրոնում վկայագրված մասնագետների կողմից կատարվում են X-ray, bone density, CAT scan, ultrasound, MRI հետազոտությունները։ Քննության պատասխանները փոխանցվում են բժշկին հաջորդ իսկ օրը։ Կենտրոնում ընդունվում են բոլոր ապահովագրությունները, հիվանդներին տրամադրվում է անվճար փոխադրամիջոց։ Glenox Imaging Professionals. Լիարժեք հետազոտում, ստույգ պատկեր։ Եկեք միասին վայելենք American Nation Tour-ի ուրախ և հաճելի ճանապարհորդությունները դեպի բոլոր տեսանելի վայրերը։ Ունենք նաև Casino-ի Oregon Trip-ներ դեպի Morongo, Fantasy Springs, Chumash և այլն։ American Nation Tour-ը առաջարկում է 3 և 4 օրյա trip-ներ դեպի Hot Springs, Las Vegas, Laughlin և Grand Canyon։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-504-8522 համարով։ We all feel young and beautiful on the inside, and we all deserve to see our beauty on the outside. At Stepanian Surgical Arts Center, board-certified surgeon Dr. Stepanian and the entire staff will give you the utmost attention and care. All your aesthetic needs will be addressed, ranging from Botox and Juvederm to rhinoplasty and facelift. Stepanian Surgical Arts Center is a state-of-the-art facility for surgical and non-surgical procedures. Trust your face to a doctor with more than 10 years of experience in facial surgeries. Սիրելի բարեկամներ, եթերում Նրանտապանի գիտական Հայաստան հաղորդաշարն է։ Մենք այսօր զրուցում ենք Քարակերտի քարաձուլման գործարանի տնօրենների խորհրդի նախագահ և բաժնետեր, քիմիկոս ինժիներ Սուրեն Եվրքյանի հետ։ Այսօր մենք տեխնիկական պատճառներով հեռախոսած հանգեր չենք ընդունում և մեր խոսակցությունը այսօր պարոն Գևորգյանի հետ Հայաստանի տնտեսության զարգացման ռազմավարության առանձնահատկությունների մասին է։ Մենք աշխատում ենք առանձնապես կանգչառնել տեխնիկական հարցերի վրա և հասկանալ, թե ինչու այնուամենայնիվ Հայաստանը կարծես թե չի ընտրում զարգացման, տնտեսության զարգացման այն ճանապարհը, որը կարծես թե առաջին հայացքից պիտի ամենակարճ ճանապարհով Հայաստանի տնտեսությունը դուրս բերեր։ Ես նախորդ հատվածում ձեզ հարցրեցի, ուրեմն այդ խնդրի վերաբերյալ համեցեք։ Ուրեմն, ինչպես ես ասացի, Հայաստանը գեր հարուստ է մետաղական և ոչ մետաղական հանքանյութերով։ Բոլորին հայտնի է, որ մոլիբդեն, պղինց և ոսկու արտադրության հնարավորությունը դեռ սովետական շրջանից է եկել, և ոչ մետաղականը։ Իմիջայլոց ասեմ, որ և Ամերիկայի Միացյալ Նահանգներում և զարգացած երկրներում ոչ մետաղական հանքանյութերի արտադրության արդյունավետությունը 5-6 անգամ ավել է, քան մետաղականը։ Դա ընդունված կարգ է, այդիկ այդ սանդղակում արդյունավետությունը շատ մեծ է, ոչ մետաղական։ Արդյունավետությունը շահույթ նկատի ունենք։ Այո, շահույթը, բացի շահույթից, շրջապտույթը ավելի մեծ է մի քանի անգամ, որովհետև ոչ մետաղական, օրինակ ես հիմա ասում եմ, ոչ մետաղականին միայն, կոնկրետ ես ասում եմ, միայն Corning ֆիրման, ամերիկյան, որը 1942 թվականից արտադրում է ոչ մետաղական հանքանյութեր, ջերմամոքսիչ նյութեր, որի նման օրինակը մենք ենք արտադրում, նրա շրջապտույթը կազմում է 6 միլիարդ դոլար տարեկան, դա քիչ չի։ 6 միլիարդ դոլար արտադրել։ Ես մի օրինակ եմ, ես թվերով շատ եմ խոսելու։ ասեցի, որ մետաղականի
Գործնեությունը բնական էր, այսպես հավասարակ շրված էր, եւ մեր պետական ղեկավարները գնացին դրան, որտեղ առաջի հայացից զգացին դրա շահութաբերության հնարավորությունը, եւ այսօր դա արդարացված է, որ գործարանը վերականգնվեց եւ սկսեց աշխատել, բայց ինչպես դուք ասեցիք, աշխատեց եւ ով այդ բարիկներից օգտվեց, բարիկներից օրինակ Քաջարնի մետամորֆինային կոմբինատը միայն 3 մարդ, որտեղ 3 բաժնի մասեր են։ Եվ ձեր ասացի պես դեռ հարց է, ինչ պետական վճարումներ են կատարում դրանք, կամ ինչպիսի գործնություն են ծավալում, դեռ մեզ հայտնի չի։ Այդ ոչ մետաղական հանքանյութերի գործնեության հնարավորությունները իրոք Հայաստանում մեծ են, բայց դրանք պետք է իմ կարծիքով լինեն ազատականացված եւ այսպիսի մի ոսկի օրենգույթ ունի ազգային պետության ստեղծման համար ամենակարևոր հանգամանքներից մեկը նա է, որ հանրային շահերը գերակայեն անձնական շահերին։ Հիմա սեփականաշրջման ընթացքում այս գործարանների մետաղականի գործեցին նաև մեր պետական ղեկավարները, բոլորը գիտեն, որ նրանք բաժնե տերեր են նույնիսկ, արդյոք գործեց այս պետական շահը, ոչ, գործեց անձնական շահը, այ հարց, ինչի չի զարգանում մեր տնտեսությունը այդ ուղությամբ, եւ դա օգուտ չի բերում մեր հանրությանը, այդ չի բերում, որտեւ անձնական շահը առաջնային է, քան հասարակական պետական շահը, այս թողենք մի կոմի վրա, իսկ ոչ մետաղականը, նորից կսկրեցի, ավելի շահութաբեր է, ավելի հնարավորության եւ էկոլոգիապես ավելի մաքուր է, թափոններ չի առաջացնում եւ այլ եւ այլ։ Պարոն Գևորգյան, ես թույլ տվեք ձեզ ընդհատել հետեւյալ նկատառումով եւ առարկել ձեզ, ձեր ասածից ինձ մոտ նույնիսկ այսպես տպավորություն առաջացավ, ես ինքս ուրախ եմ, որ ուրեմն ոչ մետաղական հանքերը այսպես ուշադրությունից դուրս են մնացել, որովհետև եթե այդ հանքերը եւս մետաղական հանքերի նման հայտնվեին մեր իշխանությունների ուշադրության կենտրոնում, նման կազմակերպման պարագայում մենք կունենայինք եւս 2-3 բաժնետերեր տարբեր հանքերում, այսինքն նույն սեփականաշնորման տրամաբանությամբ, եւ Հայաստանի ուրեմն ընդերքի մի հսկայական զանգված եւս, որը հիմա գոնե չի թալանվում, կդառնար էլի ուրեմն Հայաստանի ժողովրդին չծառայող եւ միևնույն ժամանակ, այո, Հայաստանից արտահանվող մի երևույթ։ Համամիտ եմ։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք արդյունաբերության վերականգնման ռազմավարության մասին, մենք պիտի խոսենք որոշակի ուրեմն ազգային ծրագրի մասին, որը հանրային, ձեր ասած հանրային շահը դերադասում է, կդասի օրենսդրական մակարդակով կդասի ուրեմն ազգական շահի։ Բայց մեզ մոտ լիարժեք բացակայում է բոլոր արտադրական գործնեության մեջ անձնական շահը առաջնային։ Ես կարող եմ հարյուրավոր օրինակներ բերել, չենք ուզում այդ օրինակները։ Օրինակներ պետք չի բերել, բոլորը գիտեն այդ օրինակները։ Խնդիրը դա չի։ Խնդիրը նաև, որ իրոք այս իրավիճակում ես կարծում եմ, որ գուցե ավելի ճիշտ է, որ այդ հանքերը հանգիստ թողնել։ Օրինակ, եթե մենք Պերլիտը այդքան շատ աբոր Ռուսաստանին որպես, այսպես ասած, կալորիալ երկիր տալիս ենք, իհարկե Պերլիտը որպես հումք ենք տալիս, բայց մեր նպատակը այսօր ավելի շիտ որպես ռազմավարություն, ես նաև ասում, պետք է արտադրանք տալ, որը 15-20 անգամ, նույնիսկ 100 անգամ ավելի թանկ է վաճառում եւ ավելի շատ է բերում արտադրությունը, դրա էֆեկտիվությունը մեծ է, քան հումքը տալ։ Ես համամիտ եմ ձեզ հետ այդ ձեր կարծիքին, որ Պերլիտը ունենք, մենք, այսինքն մենք ունենք այսպես պահեստավորված բավականին մեծ պոտենցիալ, որի վրա կարող ենք աշխատել, եւ ես գտնում եմ, ես իմ կարծիքն եմ ասում, սա պետք է լինի պետական մտածելակերպ։ Ես համամիտ չեմ ձեր ասացի հետ, որ գա նույնիսկ օրինակ Արագացի Պերլիտը տնօրենի 1-2 մարդ, բայց մեր իշխանություն դա արեց արդեն,
Բռնելը արագացի պերլիտը սեփականաշոր է ամերիկյան Decalite ֆիրմային, 28 տարով հանձնել է Decalite ֆիրմային մեր հարստությունը, մեր ունեցվածքը, որը պետք է ծառայեր մեր։ Այսօր նույնպես այդ Decalite ֆիրման 2 տարի, 3 տարի նա շահագործեց արագաց պերլիտը, հումք համեց Նիդերլանդներ ու կանգնեցրեց, որտեղ ինքը տիրապետում է միջազգային պերլիտի շուկային, իսկ դա չթողեց մեր պերլիտը միջազգայնացվի։ Սա է իմաստը, ես համամիտ եմ, որ պետք է լինի պետական մոտեցում։ Ահա, շատ լավ, բայց եթե դուք ինձ առարկում եք այդ հարցով, այդ դեպքում խնդրում եմ պատասխանեք հետևյալին. ի՞նչ տարբերություն այս պահի դրությամբ մենք ուրեմն Հայաստանից արտահանում ենք 70 վագոն չենք արտահանում հիմա, հա, ինչպես արտահանում էինք, ասենք, թե խորհրդային միության ժամանակ Ռուսաստան, թե չենք արտահանում, եթե դրանից Հայաստանի Հանրապետության ոչ մի բնակիչ բացառությամբ այդ 3 մարդու եւ ընդունենք եւս մի ասենք թե 100 աշխատատեղի ոչ մի օգուտ չեն ունենալու։ Այսինքն դա կնշանակի, որ միջև Հայաստանում ուրեմն չլինի օրենսդրական մակարդակով ուրեմն ազգային շահի գերակայության որոշակի խնդիր։ Այո, այո։ Իմաստ չունի շահագործել այդ հանքերը, քանի միլիարդ են դուք վաճառեք։ Ուրեմն բացի կներեք, ես եմ ընդ, դա ճիշտ եք ասում, ոչ թե իմաստ չունի, դա տգիտություն է այդ անելը, որովհետև այսօր որպես ես թվերն եմ ասում, եթե շահագործվի արագաց պերլիտը եւ հնարավորություն ունի պետակ, ես այդ ջատագովն եմ, որ հարկավոր է պետականացնել արագաց պերլիտը, այդ որ վաճառել էին, ընդամենը վաճառել են 1.800.000 դոլարով, դա ծիծաղելի թիվ է, երբ որ մենք ունենք պաշարներ մի ոչ թե մի 18 միլիարդ դոլարի հնարավորություններ եւ այլ եւ այլ, եւ այդտեղից ստանանք այն արտադրանքը, որը միջազգային շուկայում 30 տեսակի արտադրանք, ասեցի, ջերմամեկուսիչներ, ձայնամեկուսիչներ, ֆիլտր փոշիներ, նասիցելի կատալիզատոր, նապանիցելի բումակ, որոնք ասեմ միջազգային շուկայում միանշանակ մրցունակ են եւ վաճառենք, եւ դա կա մեր պետական բյուջե։ Ամենակարևոր հարցն է, ունենանք օրենսդրական, ասում են կարող է գումարներ չկա, օրինակ ես գործարանատեր եմ, ես կոնկրետություն եմ խոսում, այս գործարանատեր լինելով հանդերձ պահպանել եմ գործարանը, որ ունի 30 հեկտար տարածք եւ ամբողջ ինֆրաստրուկտուրան այս գործի համար, գտնում է Արագած Պերլիտի հանքից 5 կիլոմետր հեռավորության վրա, 5-7 կիլոմետր, եւ այս գործարանը ես չեմ ուզում, պարզ ասեմ, գա Արտասամանյան, որից է մագնատ, ինվեստոր եւ սեփականաշուկ եւ ամբողջ հասարակը, պետք է անի պետությունը, մեր պետությունն ասում է մենք գումարներ չունենք դրա համար, այստեղ է հարցը, որ պետությունը չի վարում ռազմավարություն, ի՞նչ է նշանակում գումարներ չկան, 5 միլիոն դոլար է հարկավոր ընդամենը առաջի էտապում, 5 միլիոն դոլարի դեպքում 100 միլիոն շրջապատույտ է լինելու, որից 50%-ը զուտ շահույթ է, չի էլ քննարկում մեր պետությունը այս հարցը, չի ուսումնասիրվում, այդ 5, ոնց կարելի է պետության մեջ չունենալ 5 միլիոն դոլարը եւ այդ գերակայությունը, որ պետք է դա ծառայի ժողովրդի բարեկեցությանը, ես թվեր կասեմ հիմա, բարեկեցությանը ծառայի 6.5 միլիոնը մեր պարտքը հասնում այսօր, միլիարդ 6.2 միլիարդ է հասնում մեր արտաքին պարտքը, ընդդեմից մեր իշխանավորները, իմացական իշխանավորները չէին կարող 5 միլիոն դոլար ներդնել, երբ որ կունենանք դրանից հետո երկրորդ տարին 3000 աշխատատեղ։ Սա հետաքրքիր երևույթ է, այսինքն մեր հասարակությունը, պարոն Գևորգյան, շատ պարզ է, կա բազմից քննարկել ենք մենք, խնդիրը հետևյալն է, որ այն ուրեմն պետական պետության տեսլականը, որը ընդունել են մեր ղեկավարները որպես ուրեմն, ես գիտեմ որպես պարտադրանք, թե որպես իրենց ուրեմն բարգավաճ պետության այսպես մոդել, այո, այդ ուրեմն տեսլականի մեջ, այդ մոդելի մեջ չկա ուրեմն որևէ ուրեմն ձևով պետական սեփականության ուրեմն այսպես ասած պետական արտադրության կամ պետական ձեռնարկության մոդել, անգամ չկա դրա ինչ-որ փոքր մասով, եւ ուրեմն մեր, եթե նայենք մեր ամբողջ պատմությունը այս 26 տարվա ընթացքում արդեն, ինքը ինչ է եղել, մենք ունենք 100%-անոց պետական համակարգ, այո, այսինքն ձեռնարկությունները պետական էին, գործարանները պետական էին եւ այլն, եւ այս ընթացքում գնացել է այս պետական ձեռնարկությունների
մասնավորեցման գործընթաց, ելնելով այն սկզբունքից, որ պետական ձեռնարկությունը ավելի վատ է կառավարում իր ուրեմն ունեցվածքը կան մասնավորը։ Եվ ելնելով այս թեզից, ամբողջ տրամաբանությունը առ այսօր գնում է նրան, որ պետական սեփականություն հանդիսացող գույքը մասնավորացվում է։ Եթե առաջ դրանք գործարաններն էին, հիմա դրանք տարբեր շենքեր են, ասենք Երևանի կենտրոնում, որոնք հերակրություն են ձեր, եւ այլ։ Այսինքն, այս ռազմավարությունը մեր իշխանությունների չի փոխվել։ Եվ ես կարծում եմ, որ միջև այս ռազմավարությանը փոփոխություն առածկային փոփոխություն չլինի, մենք առաջընթաց չենք դնելա։ Ցանկացած ձեր գործողություն բեկումնային լավագույն առաջարկություններով, որոնք պետք է լինեն, նրանք շատ հնարավոր է աշխատեն։ Ասենք հանքեր են, որոնք որ նոր պիտի երևակվեն եւ շահագործվեն, ես չգիտեմ, գործարաններ են, որոնք կանգնած են 20 տարի, պիտի աշխատեն, նոր ինչ որ գաղափարն է, բոլոր այս գաղափարները գալու են հանգեն նրան, որ բացի ուրեմն մի քանի հոգու անձնական հարստացումից, այս ամբողջը չի ծառայելու հայ ժողովրդին։ Ես կրկին ուրեմն առաջարկում եմ, մենք դուրս գանք կարճատև դաթարի, որից հետո փորձենք խոսել նրա մասին, թե ինչ է պետք անել, որ այդպես չլինի։ Ուշադրություն, United Shipping Group հզոր հաստատությունը նոր տարվա առիթով հայտարարում է մեծ չափի արկղերի կրկնակի զեղչեր. 3XL չափի արկղը 49.99, 4XL 59.99, 5XL 69.99, Jumbo Box 89.99. Շարունակում են նախկին զեղչերը. Տանից տեղափոխումը անվճար, Հայաստանում առաքումը անվճար, օթանավով փաունդը 3.99, կստանան 5-ից 7 օրում, հեռախոսակարտերը վաճառվում են 3.99. Այսօրվանից ուղարկեք ձեր նոր տարվա նվերները, մենք հզոր ենք միասին։ Բժիշկ ուրոլոգ Արմեն Պողոսյանը համայնքում ճանաչված բժիշկ Շահեն Պողոսյանի որդին ավարտել է Բոստոնի բժշկական համալսարանը եւ ունի միզաբանության հիվանդությունների բուժման մեծ փորձ։ Վերջին 7 տարիներին աշխատելով եւ ձեռք բերելով մասնագիտական որակավորում, այժմ սեփական կլինիկայում Պողոսյաններն առաջարկում են բարձրակարգ ծառայություններ միզաբանության հիվանդությունների ախտորոշման կանխարգելման եւ բուժման բնագավառում։ Միզակարային եւ միզասերական համակարգի հիվանդություններ, պրոստատ, կանացի միզաթուլություն, տղամարդկանց անպտղություն եւ այլ։ Կիրառվում են բուժման վիրահատական եւ թերապևտիկ մեթոդներ։ Կլինիկան գտնվում է Glendale քաղաքում։ Հասցեն 1030 South Glendale Avenue, Suite 401։ Ժամադրության համար հեռաձայնեք 818 507 43 40 հեռախոսահամարով։ Կորտ Ֆուրնիչերը ներկայացնում է իտալական կահույքի նոր բերված տեսականին։ Կաշվե բազմոցների հիանալի ընտրություն, ճաշասենյակի եւ ննջարանի բարձրաճաշակ կահույք ամենահարմար արժեքներով։ Կորտ Ֆուրնիչերը հիանալի պայմաններով կահույք գնելու ամենամեծ վաճառակենտրոնն է երկու հասցեներով։ Համեցեք Կորտ Ֆուրնիչեր, այստեղ կարող եք գտնել ձեր տան եւ բիզնեսի համար կահույք։ Անհամեմատելի գներով։ Կորտ Ֆուրնիչեր։ Կորտ Ֆուրնիչերը ներկայացնում է իտալական կահույքի նոր բերված տեսականին։ Կաշվե բազմոցների հիանալի ընտրություն, ճաշասենյակի եւ ննջարանի բարձրաճաշակ կահույք ամենահարմար արժեքներով։ Կորտ Ֆուրնիչերը հիանալի պայմաններով կահույք գնելու ամենամեծ վաճառակենտրոնն է երկու հասցեներով։ Համեցեք Կորտ Ֆուրնիչեր, այստեղ կարող եք գտնել ձեր տան եւ բիզնեսի համար կահույք։ Անհամեմատելի գներով։ Կորտ Ֆուրնիչեր։ Սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանի Գիտական Հայաստան հաղորդաշարն է։ Մենք զրուցում ենք Քարակերտի քարածուման գործարանի տնօրենների խորհրդի նախագահ, քիմիկոս ինժիներ Սուրեն Գևորգյանի հետ, եւ մենք խոսում ենք Հայաստանի տնտեսական զարգացման ռազմավարության մասին։ Տեխնիկական պատճառներով այսօր մենք հեռախոսազանգեր չենք ընդունում, այս հեռախոսազանգերը եւ հետադարձ կապը մենք կանենք հաջորդ հաղորդումների ընթացքում, իսկ հիմա պարոն Գևորգյանի հետ փորձենք վերլուծել, թե արդյոք առանց արմատական փոփոխությունների Հայաստանի
ուրեմն տնտեսական զարգացման ռազմավարության մեջ իմաստ ունի որևէ նոր ուրեմն ուղղություն հայտարարել գերակա եւ փորձել ուրեմն այդ ուղղության վրա ներդրումներ ունենալ եւ այդ ներդրումների միջոցով փորձել Հայաստանը ես համամիտ եմ ձեզ հետ որ Անկյունաքարային փոփոխություններ եթե չլինեն, այս նոր արտադրությունները, նրանց շահույթները, եթե չծառայեն ազգային շահերին, ամենակարևոր հարցը, կորում է իմաստը այս գործունեության։ Մեկ է, մենք օրինակներ ունենք, մետաղականի նկատմամբ, իսկ ոչ մետաղականի իմ ներկայացած նախագիծը պարունակում է տարեկան մինչև 5-6 միլիարդ դոլարի հնարավորություններ, ես կընկնեմ պայմանագրեր նաև այդ գործարանում, ես չեմ ուզում արտադրության մասին խոսել, այսինքն ծավալային եթե մտածենք, արդյոք դա Ես մի քիչ համամիտ չեմ ձեզ հետ, որ անպայման պետք է Հայաստանում լինեն, այսպես ասած, լիարժեք փոփոխություններ կառավարման տեսակետից, որ հնարավոր լինի դա նպաստի մեր ազգային շահերին։ Պարոն Գևորգյան, երևույթ եմ խնդրում։ Ընդունենք, մենք գտանք այդ 5 միլիոնը, 10 միլիոնը եւ ուրեմն ձեր գործարան աշխատեց։ Ձեր գործարանի օրինակի վրա եմ ես ուզում։ Այո, այո։ Շատ լավ, դուք ուրեմն ընդունենք ձեր հաշվարկներն էլ բոլորը ճիշտ են։ Ընդունենք։ Եվ ուրեմն մի քանի տարվա ընթացքում դուք հասնում եք տարեկան, ասենք 5 միլիարդ դոլարի շրջանառության։ Մի տարի հետո։ Դուք կարող եք բացատրել։ Այդ դուք որպես գործարանի 50% ուրեմն սեփականատեր 2.5 միլիարդ ունեցակ։ Այո։ Դուք ինձ ասեք, ինչ է շահելու դրանից Հայաստանը։ Դուք լավ, ունենալու եք, ասենք այնտեղ ընդունենք մի 200-300, ну 1000 աշխատատեղ ընդունեն։ Հասկանալի։ Այդ 1000 հոգին աշխատեցին, իրենց աշխատավարձերը ստացան, գնացին իրենց ընտանիքները պահեցին։ Մի հատ էլ ասենք ձեր շրջակա գյուղերում Ուրեմն բարեկեցություններ արեցի եւ այլ եւ այլ։ Ես համամիտ եմ ձեզ հետ։ Չէ, ի՞նչ է շահել։ Չէ, ես այդպես չեմ մտածում, ինչպես դուք եք մտածում։ Ես մտածում եմ։ Ես որպես հիմա հայտարարում եմ նույնիսկ, որ գործարանատեր, ես պատրաստ եմ իմ գործարանի արտադրությունը, իմ գործարանի կազմակերպման դեպքում ազգայնացնել գործարանը։ Ես այդ ազգայնացմանը կողմ երևույթ եմ, ժամանակավորապես համամիտ եմ։ Ես մտածում եմ միայն պետական շահերի, որ մեր գործ այդ 2.5 միլիարդը թող չգա ինձ համար, թող գնա պետական բյուջե, գնա սոցիալական հարցերի լուծմանը։ Ես օրինակ եմ բերում, ես հաշվարկ արել եմ, միայն Քաջարանի մեդնամոլիբդենային կոմբինատի բաժնե մասերի վճարման գումարը ես կարող եմ 5 տես դնեմ ապացուցել տարեկան կբավարարի Սյունիքի մարզի որը 140,000 մարդ է յուրաքանչյուր ընտանիքին վճարելու 13-ից 15,000 դոլար ես վստահ ասում եմ սա թիվ է Եվ ուրիշ հարց եմ ասում, հազար ու մի բան ասեմ, եթե ես հաշվել եմ, օրինակ Մարսպետը, Սուրենը Խաչատրյան, Լիցկա անվանումով, եթե բերել է Երևանի Գագաթին մի հատ դղյակ է կառուցել 10 միլիոն դոլարով, ես հաշվարկ եմ արել, միայն Գորիսի ժողովրդին 10 միլիոն դոլարը տալիս է տարեկան 2.5 միլիոն դոլարի, այսինքն, պետք է չէ, պետք է պետությունը կատարի ինչ-որ վերափոխումներ օրենսդրական, սա պետք է գնա պետական բյուջե։ Շատ լավ, այդ դեպքում ես ձեզ փորձեմ հիմա այլընտրանքային առաջարկություն անել ուղիղ եթերում և փորձենք այդ ձևով աշխատել։ Լավ, պետությունը ունի որոշակի խնդիրներ, որոշակի իներցիա, ինչ-որ տեղ գուցե չհասկացողություն, ինչ-որ տեղ գուցե ուրեմն չկամություն եւ այլն կամ ճնշումներ իր վրա տարբեր կողմերից ոչ չկան միջազգային եւ այլն ընդունենք հիմա դուք գործանատեր եք 50%-ի տեր եք այ խնդրեմ հեռուստադիտողներ են ամբողջ աշխարհում նայում են հիմնականում իհարկե նայում են Կալիֆոռնիայում բայց քանի որ մեր հաղորդումը արձակվում է նաեւ YouTube-ով եւ ուրեմն Facebook-ով որևէ սահման թե որտեղ է նայում է հաղորդումը չկա Առաջարկեք հեռուստադիտողներին, ասեք, գիտեք ինչ կա, այ մենք բաց բաժնետական ընկերություն ենք։ Այո։ Ես քանի որ ազգայնացման կողմնակից եմ, բայց ազգայնացումը դա փաստորեն
բարդ գործընթաց է, օրենսդրական փոփոխություններ, կամք եւ այլն, եկեք ասենք թե առաջարկենք մեր հայրենակիցներին դառնան ձեր բաց բազմաթիվական ընկերության փայատերեր, բայց ոչ թե քիչ թվով 2-3 կամ 200-300, խոսքը գնում է ասենք առնվազն 200,000, 300,000, 500,000 բաժնետերերի մասին, որոնք որ այդ կապիտալը կանեն, եւ միևնույն ժամանակ ասենք օրինակ կստորագրեն այսպես մի հատ համաձայնագիր ձեզ հետ մեմորանդում, որ իրանք պատրաստ են իրանց շահույթի ասենք օրինակ 50%-ը ներդնել Հայաստանի, ասենք պետական բյուջե կամ պետական բյուջե չէ, ասենք որևէ բարեգործական հիմնադրամ, որոնք իրանք կկառավարեն թե Հայաստանում ինչպես անեն։ Համաձայն եմ, այսինքն ինքնակազմակերպման նման հնարավորություն տեսնում եք։ Ես համամիտ չեմ ձեզ հետ։ Ինչու՞։ Ես գտնում եմ ձեր առաջարկած տեսականը շատ ժողովրդավարական։ Դա զարգացած մարդկանց չափանիշ է եւ երկար ժամանակ է տևելու դա, որպեսզի 300-500,000 մարդկան $100 կամ $300 ինչքան ներդրում անեն։ Ես ավելի շատ ուզում եմ խոսել այս ազգայնացման վերաբերյալ, պետականացման վերաբերյալ։ Ես գտնում եմ ոչ միայն ես հայտարարում եմ, ես պատրաստ եմ իմ 50%-ը պետականորեն ազգայնացնել իր շահ մեր պետության հնարավորություն։ Ես դա գտնում եմ պետք է արվի այսօրվա Հայաստանի տնտեսության ծանր վիճակը բարելավելու համար, պետք է արվի նաև ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող գործարանների վերաբերյալ, նույնիսկ Քաջանի մետամոլիբդենային Ղափանի Զանգեզուրի գործարանների վերաբերյալ, այն գործարանները, որը նույնիսկ կարելի է դա ժամանակավոր անել, կարելի է 20 տարով անել, մինչև ոտքի կանգնել, նորից վերադարձնել կամ չանել, ընդհանրապես անել։ Նպատակը մեկն է, նպատակը մեր բյուջեն միայն ոչ մետաղական հանքանյութերի իմ տեսլական իրականացնելու դեպքում, ես կարզել եմ բիզնես ծրագրեր բոլոր հաշվարկներով, մեկ ասեցի, կունենանք $5 միլիարդ, երկրորդ տարին արդեն $5 միլիարդ, մեր բյուջեն 2.4-2.3 միլիարդ է, հարցս հետևյալն է, ինչու դա չի անում պետությունը, ես պատրաստ եմ զիջելու պետության, ասում պետություն եկեք, եթե դուք ազգային պետություն եք եւ ուզում եք մեր շահը լինի գերակա, պետության շահը, մեր ժողովրդի շահը լինի գերակա ազգային նկատով, ես տալիս եմ 50%-ը ձեզ, այն 50% ոս անգերս, ես մենք երկուսով ենք, երկու ընկեր ենք, այն մյուսներ կտակ կամ չիտա, բերեք այդ 5 միլիոնը ներդրեք, բերեք միասին անենք եւ ինչքան ոչ ինչպես ուզում եք, ինչ չի հետաքրում իմ այդ 2 միլիարդ ու կես շահույթ ստանալը, ես մեկա որպես տնօրեն, որպես իմացական մարդ իմ բավարար շահույթ կստանամ այդտեղից եւ կապրեմ, ես վստահ եմ դրանում, բայց բյուջեն կլցվի։ Մենք 3000 աշխատատեղ ենք ունենալու այդտեղ, 3000, կազված է պայմանագրեր Ռուսաստանին մատակարարելու համար, եւ ես տեխնիկական հարցերի մասին, գլոբալ հարցերի, ինչու հարց են տալի, ինչու պետությունը չի գնում այդ քայլին, Անգլիան ժամանակին գնացել է դա, արել է, եւ մեզ ինչու չի դառնում կեսը պետական, ոչոր թե դրանից խուսափում են, անպայման սեփականաշնորհեն գնացեք, ինչ ուզում եք արեք, դա նախարարների խոսքերն են, սեփականաշնորհեն դուք շարունակեք։ Դե ես ձեզ հենց բացատրեցի, որ ուրեմն այդ ռազմավարությունը մեր անկախացման առաջին օրից, իսկ ուրեմն մտել է մեր ռազմավարության մեջ եւ պարտադրվել է մեր ուրեմն իշխանություններին, իմ կարծիքով, որովհետեւ մեր իշխանությունները այն ժամանակ համայն դեպս հապատասխան փորձ չունեին։ Այն մոդելը, որը որ մենք անվանում ենք այսպես վայրի լիբերալ, վայրենի շուկա, այո, այս մոդելը մեր իշխանավորների կողմից 25-26 տարի առաջ համարվել է երևի լավագույն առաջատարը, եւ մարդիկ գիտակցաբար գնացել են այդ մոդելի ընդունման։ Դրանից հետո այս 25 տարվա փորձը ցույց է տալիս, որ հայերը բոլոր ուրեմն կառավարությունները, բոլոր իշխանությունները, բոլոր փոփոխությունները որևէ մազաչափ շեղում այս ճանապարհից չեն ընդունել։ Եվ հիմա մենք եկել ենք, հասել ենք այն գետին, որ երբ որ ոչ մասնագետներն են արդեն հասկանում, որ այս ճանապարհը կործանարար է Հայաստանի համար, փորձում են ինչ-որ փոփոխություններ անել եւ այլ, միևնույն է, կոսմետիկ փոփոխություններ։ Այս մոտեցումը հիմա, եթե նայեք մեր կառավարության, նոր կառավարության ծրագրի մեջ, նախորդ կառավարության ծրագրի մեջ, այս ռազմավարությունը որևէ էլի մազաչափ փոփոխության չի ենթարկվել։ Եվ հետևաբար, ուրեմն այս այն ձեր հավատը, երազանքը, որ
ai մեր հաղորդումը հիմա կլսեն եւ այնտեղ մասնագետները կսկսեն մտածել դրա շուրջը, ես կարծում եմ, որ իրոք երազական է եւ դրա համար է, որ ես փորձեցի ձեզ այսպես էքսպրոմտով առաջարկել այլ ալընտրանքային ուղիներ, թե ինչպես կարելի է այս հարցը լուծել այն պարագայում, երբ որ մենք ունենք իշխանություն, որը չի ուզում մաս կանգնել ուրեմն Հայաստանի տնտեսական ելքը, տեսեք, դուք ասեցիք, մենք արեք որ խոսենք ելքի մասին։ Ես գտնում եմ, որ այս իշխանությունները այս կարգավիճակով նույնիսկ այսպիսի ճշումների տակ միջազգային հանրության, նույնիսկ ինձ ասում են տարբեր տեսակի գաղափարախոսություններ, որ այս իշխանությունը չի ուզում տնտեսությունը զարգանա Հայաստանում, որտեղ դա իրեն հարմար, եւ այլ, ես չեմ հավատում։ Ես գտնում եմ, որ հայ մարդը ղեկավարը որոշակի այս իրականության դեպքում էլ հնարավոր է անել սա պետական միջամտությամբ։ Ինչի պետական միջամտությունը չկա, նորից ես ես հասնեմ բացասում։ Եկեք մենք դրան կանրադառնանք գովազդային փոքր ընդմիջումից հետո։ Պարզապես ես ուրեմն մի այսպիսի փոքր տնտեսակետի միջբերում անեմ, որը որ ուրեմն վերլուծել է Հայաստանի տնտեսական զարգացման ռազմավարությունը եւ շատ հասարակ մի բան ասեց, որ գիտեք ինչ կա, Հայաստանում հիմա իշխում է ուրեմն արևտրային կապիտալը, այսինքն մեր օլիգարխները, դրանք արևտրի ներկրումների հիման վրա զարգացած օլիգարխներ, այո, այո, եւ միջև արդյունաբերական կապիտալը չէ ձևակերպի եւ չէ գերիշխի արևտրային կապիտալ, պարզ է, որ արևտրական կապիտալի տերը տիրոջը արդյունաբերության զարգացումը բնավ ոչ թե չի ուզում, խանգարում է, եթե դու ունենաս այստեղ արտադրություն այն ապրանքների, որ ինքը ներկրում է, ուղղակի խանգարելու է, ճիշտ է, ուրեմն բիզնեսի զարգացմանը, եւ այսպես կարճատև դադար, որից հետո կփորձենք ամփոփել մեր զրույցը։ Pipat Bakery and Cafe, բազմազան խմորեղենների տեսականի, հարսանեկան, ծննդյան եւ այլ առիթների համար արվեստի շնչով պատրաստված տորթերի լայն ընտրանի։ Յուրաքանչյուր այցելուին յուրահատուկ սպասարկում։ Pipat Bakery and Cafe, երբ քաղցրավենիքը համեմվում է արվեստով եւ երբ ճաշակը, որակը եւ պրոֆեսիոնալիզմը միախմբվում են, արդյունքն ակնհայտ է։ Pipat Bakery and Cafe, համեղ կարկանդակներ, ինչպես նաեւ հարսանեկան եւ այլ առիթների համար քեյթրինգ ծառայություն։ Հասցեն 1427 West Glenox, Glenox եւ Sonora, Pipat Bakery and Cafe։ Եթե անկարող եք աշխատել ձեր հիվանդության պատճառով, դիմել եք հիվանդության թոշակի եւ մերժվել, ապա զանգահարեք Ասանեն Associate ընկերություն, որն ավելի քան 22 տարի զբաղվում է social security հիվանդության թոշակների հարցերով, որևէ վճարում չի պահանջվում մինչև քեյսի շահելը։ Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճարքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք equity ձեր տան վրա, cash-out refinance-ի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է, միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA financing ընդամենը 3.5% down payment-ով։ Apartment building-ի cash out միջև 75% loan to value առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ, Հիլդա Հախնազարյանին, 818-445-4835։ Նորաբաց բրգրիմը առաջարկում է շատ համեղ համբրգրի տեսակներ՝ բանջարեղենով, սալմնով, ոչխարի եւ տավարի մսով, ինչպես նաեւ աղցաններ ձերքինքին եւ ճաշակին հաճելի։ Հավաքույտների համար ընտիր տեսականի եւ հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում free delivery։ Հասցեն 1350 East Colorado Glendale։ Համեցեք։ Սիրելի բարեկամներ, եթերում Գիտական Հայաստան հաղորդաշարն է եւ մենք զրուցում ենք քիմիկոս ինժիներ Քարակերտի քաղաքացիական գործարանի տնօրենի խորհրդի նախագահ եւ 50% բաժնետեր Սուրեն Գևորգյանի հետ։ Պարոն Գևորգյան, այնուամենայնիվ մենք սուր հարցեր դրեցինք եւ փորձենք հասկանալ, թե ինչպես է պետք մոտենալ այդ հարցին։ Իմ գործարանի օրինակով խնդրում եմ
Գործարան, գործարանի օրինակով։ Դե ես ձեզ առաջարկեցի, պաստորեն, դուք մենք երկու ճանապարհ ունենք ձեր գործարանի օրինակով։ Առաջին ճանապարհը այն է, ինչ որ դուք եք խոսում, այսինքն հորդորել կառավարությանը եւ հավատալ, որ կառավարությունը կգա, ուրեմն ձեր նվերը կընդունի, ուրեմն գործարանի 50%-ի բաժնամասի եւ կսկսի պետական ի հեճուկս եւ ի հակադրություն իր 26 տարվա ռազմավարության պետական ուրեմն գործարան կստեղծի, որը որ կսկսի աշխատել եւ տարեկան 2.5 միլիարդ առնվազն ուրեմն կբերի պետական բյուջե, սա մեկ ծրագիրն է, որ դուք ասում եք, սա պետք է ասել ոչ թե մեր հեռուստադիտողներին, սա պետք է ասել կառավարությանը, եւ կառավարությունը ինքը պետք է գա ձեզ խնդրի, որ գիտեք ինչ կա, այսպիսի վատ վիճակում ենք, պարոն Գևորգյան, եկեք փորձենք ձեր ծրագիրը իրականացնել, նվիրեք մեզ ձեր 50%-ը, թեկուզ ասենք 20 տարով, 50 տարով, եւ այլն։ Եվ երկրորդ ծրագիրը, երկրորդ մոտեցումը ձեր ներկայացած ծրագիրն է։ Այո, նույն էքսպրոմտով չմշակված, բայց մոտավորապես այս է, համարել, որ համահայկական կապիտալը, ազգային կապիտալը ծրված է ամբողջ աշխարհով, եւ այդ ազգային կապիտալի մեջ ուրեմն կան խոշոր ուրեմն կապիտալիստներ, խոշոր գումարատերեր, որոնք կարող են հետաքրքրվեն սրանով, բայց ոչ ինքան այդ խոշոր կապիտալիստների մասին է խոսքը, որոնք հաջողակ են իրենց երկրներում մասսայական, ընդհանուր հասարակության այն հետաքրքրել մեր հանրությանը, ստեղծել բաց բաժնետիրական ընկերություն, այդ բաժնեմասերը առաջարկել մեր հայրենակիցներին ամբողջ աշխարհով փոքր գումարներով, որոնք այդ փոքր գումարների, բայց մեծ թվով ակցիաների շնորհիվ կբերեն նրան, որ գործարանը կունենա 200,000, 300,000, 500,000 բաժնետեր։ Եվ այդ ժամանակ, երբ որ 500,000 բաժնետեր դուք կունենաք, այդ ժամանակ բաժնետերերի խորհրդի նախագահը կարող է վեր կենալ եւ ասել, գիտեք ինչ կասի էլի բաժնետերեր։ Մենք բոլորս ասենք ներդրել ենք 100, 200, 300 դոլար այս գործարանի մեջ, հիմա ունենք կապիտալ, մեզ ամեն մեկից բերում է ուրեմն այս մեր ներդրած 100 դոլարը հիմա բերում է, ասենք թե ամսական 10,000 դոլար, ես դեր այդ հարաբերակցությունն եմ ասում, ուրեմն 5 միլիոնի եւ 2.5 միլիարդի։ Եվ այս պարագայում եկեք պայմանավորվենք, կամ ի սկզբանե եկեք մենք պայմանավորվել ենք, որ այ մեր շահույթի, մեր կապիտալի ներդրված, ասենք շահույթի 50%-ը, 40%-ը, 30%-ը, մենք պայմանավորվել ենք, որ պիտի դնենք, ներդնենք Հայաստանի մեջ, եկեք Հայաստանի մեջ ֆինանսավորենք այս կամ այն գործարանը, եւ այլն, եւ այս 500,000 հոգին կդառնան, այսպես կոչված, ալտերնատիվ հայկական կառավարություն, որովհետև իրենք որոշումներ կկայացնեն Հայաստանի զարգացման ռազմավարության վրա։ Պարոն Արցախյան, ես համամիտ եմ ձեզ հետ։ Ես ասում եմ, այս ուղղությունը, ինչ որ դուք ասում եք, այս տեսլականը շատ ժողովրդավար է, շատ լիբերալ է եւ ընդունելի է։ Դրա համար պարզ ասեմ, օրինակ իմ գործարանի վերաբերյալ, ես վստահ եմ, ես ունեմ բիզնես ծրագրեր եւ ասում եմ, այս գործարանը կարող է տարեկան մինչեւ 5 միլիարդ դոլարի շրջապտույտ տալ։ Նու այդ ընկերը հարց եմ տալիս, ով որը պետք է դնի, ասենք այդ 300,000-ից մեկը, որը 300 դոլար ունի, 300 դոլարը, նա պետք է ծանոթանա իմ բիզնես ծրագրերին, իմ բոլոր տեսակի հարաբերություններին, այսինքն վստահ լինի, որ իրա 300 դոլարը նույնիսկ չի։ Ես հիմա հայտարարում եմ ամբողջ այս հերոստահաղորդում, որ այո, ես պատրաստ եմ դրան, ես վստահ եմ, ինչ չի հետաքրում այսօր, որպես մարդու կարող է անպագորգոր թվա ձեզ, որ ես ասում, ես կար պատրաստ եմ 50%-ը նույնիսկ, այսպես ասեմ, պետական պետությանը նվիրել կամ տալ, միայն թե գործարան աշխատասեր, որովհետև 3000 աշխատատեղ է լինելու։ Այս գործարանը մեր բրենդն է, դառնալու է Հայաստանի տնտեսության զարգացման այս ուղությունը, ոչ մետաղական հանկարծությունը։ Այդ դեպքում ես էսպիսի մի բան էլ ձեզ առաջարկեմ, պարզապես այսօր էքսպրոմտների խոսակցություն է ստացվում, հայտնի է, որ տարբեր մտավորականների խմբեր Հայաստանում եւ Սփյուռքում
Մտածում են Հայաստանի ուրեմն տնտեսական զարգացման բարեփոխումների եւ ընդհանրապես զարգացման Հայաստանի Կան այնպիսի մարդիկ, որոնք որ մեծահարուստ են, ունեն հնարավորություններ, կան մարդիկ, որոնք որ պարզապես գաղափարների տեր են եւ այլ։ Կներեք, ինչու՞ չմիանաք դուք այդ մարդկանց համբերի, որոնք որ Հայաստանի տնտեսական զարգացման հերանկարն են դրել իրենց նպատակ որպես եւ ունենալ Ալով այդպիսի հզոր պոտենցիալ, իսկ նրանք էլ ունենալով վստահություն հայ ուրեմն հայ հանրության կողմից, համայն աշխարհի հայ հանրության։ Ես խոսում եմ մարդկանց մտավորականների մասին, որոնք որ դեռևս իրենք պահել են իրենց այսպես վարկանիշը որպես մտավորականի։ Ես տեսակը որպես հայ։ Պատում են, այո։ Այդ երկու կոմպոնենտը գումար են իրար, վստահությունը մարդկանց ուրեմն այդ խմբերի նկատմամբ եւ ձեր պոտենցիալը որպեսզի այս ամբողջ իրավիճակը համամիտ եմ նորից կծկնում եմ իմ սկզբունքը որպես մարդու որպես գործարարի որպես ես 3-4 գործարարի տնօրեն եմ եղել դեռ սովետական ժամանակահատվածից փոխնախարար եմ աշխատել այսինքն իմ փորձը համամիտ եմ այսօր ինձ հետաքրքրում է այս ուղղությունը որը հայաստանի տնտեսության զարգացման կարևորագույն ուղություններից է իրականացնել չի հետաքրում իմ ազդական շահերը երթում եմ ամենան լրջությամբ ես 50%-ի տեր եմ պատրաստ եմ այդ 50%-ը տալու բաժնետ իրական ընկերության կարևոր չի բայց աշխատ ես մտածում եմ որ դա պետք է անի պետություն իմ կարծիքով առաջնակար խնդիր է պետության ձեր չափանիշներով կամ պետությունը այդ տեսականը չունի ու ի վիճակի չի դա անելու համաձայն եմ այս ուղությունը որ դուք ասում եք դա ալտերնատիվ պետություն ստեղծելու մի ուղություն է համամիտ եմ դրա հետ դիարժեք ես պատրաստ եմ եւ հայտարարում եմ, որ ես պատրաստ եմ որպես գործարար եւ նորից եմ կրկնում, սա Հայաստանի ամենակարևոր տնտեսական զարգացման ուղղությունն է, ոչ մետաղական հանքանյութերը։ Մենք ունենք այդ ես ունեմ պայմանագիր պետական դումայի Ռուսաստանի հետ, որ ինքը 3 միլիարդ դոլարի։ Դուք պատկերացնու եք, այսօր ավելի շատ պայմանագրեր ունեմ եւ պետք է սա զարգացնել եւ մտավորականների հետ, բայց որ պետության համապատասխան հաստատությունները, դա կլինի նախարարություն, ինստիտուտ չեն զբաղվում դրանով, սա արդեն ողբերգություն է։ Ուրեմն ես կարող եմ առաջարկել ձեզ հետևյալը, որ մեր հաղորդումների ընթացքում մենք ցավոք սրտի այսօր այդ տեխնիկական պատճառով մենք չունենք հետադարձ կապի հնարավորությունը, բայց ես հորդորում եմ մեր հեռուստադիտողներին ուրեմն գրել մեզ մեր YouTube-յան եւ Facebook-յան էջերում հաջորդ հաղորդումների ժամանակ զանգահարել եւ անդրադառնալ այս հաղորդման բարձրացված խնդիրների մենք ուրեմն հաճույքով կլսենք եւ կխոսենք դրա մասին բայց նաեւ հրավիրել այստեղ այն պետական մարմինների ներկայացուցիչներին, ովքեր ի պաշտոնե պատասխանատու են այս տիպի զարգացումների համար։ Ես խոսում եմ նախ եւ առաջ ռազմավարական զարգացման կենտրոնի ուրեմն մասին, որը նոր կառույց է, դեռ իրեն չի հասցրել որևէ ձևով դրսևորել, ոչ վատ, ոչ լավ, բայց նրա հիմնական նպատակը այն է, որ ուրեմն ինքը դիտարկի նմանատիպ բիզնես պլաններ կազմի ուրեմն դրա պրոֆեսիոնալ ուրեմն բիզնես պլանի ինչ որ նախագծեր եւ գտնի ներդրողներ նմանատիպ ուրեմն պրոյեկտների համար հիմա մենք ձեզ հետ այսօրվա խոսակցության մեր իմաստը այն է որ մենք ուզում ենք կարծես թե շեղվել այդ ստանդարտ ուրեմն բիզնես պլաններով օտար երկրան ներդրում բերելու ռազմավարությունից այսինքն խնդիրը չգնա նրան որ գտնվի ինչ որ մի հարուստ մարդ, կարևոր չի ինչ ազգի, որը որ կդնի այդ 5 միլիոնը կամ 10 միլիոնը գործարանը կսկսի աշխատել, այդ մարդն էլ կսկսի հարստանալ իր համար։ Բայց դա սփյուրքը պետք է անի, չէ՞, մեր Հայաստանի սփյուրքի հետ մենք պետք է ունենանք կապեր։ Մենք փորձում ենք այս մտայնությունը փոխել կամ դանել։ Ես մի խնդրանք ունեմ ձեզ, Հայաստանի սփյուրքը մենք պետք է ունենանք սփյուրքում մի կենտրոն, որը տեխնիկական հարցեր քննարկի։ Օրինակ, վստահին, ես ուղարկեմ բոլոր բիզնես ծրագրերը, շահութաբերությունը, ծախսերը, որ նա տեսնի, առանց տեսնելու, առանց հիմնավորելու նա չի ներդրում անի։ Ինքը զգա, որ դա իրոք այդ 300-400 մարդը հավաքվի։ Դա մեծ գործ է, դա դժվար գործ է, պարոն Հարությունյան։ Ես հասկանում եմ, որ դու դա դժվար է, բայց դժվարանում եմ ձեզ ասել, թե որն է ավելի դժվար՝ համոզել մեր կառավարությունը, որ պետք է պետական բյուջեն լցնել
նմանատիպ ուղեղ, թե ուրեմն... Մենք երկսով մի սկզբունք ունենք, պետական բյուջեն լցնել, այս օրհասական վիճակից, ծնկած վիճակից է ժողովրդին համել, սա կարևոր է, եւ այդ պոտենցիալը ունենալով հանդերձ ես ամեն օր ներվային սթրես եմ ապրում, ոչ կարելի է սա չանել. Շատ լավ, հասկանալի եմ մոտեցումը, ես կարծում եմ, որ ուրեմն մենք բավականաչափ բացեցինք այս թեման, հետաքրքիր կլինի մեր հեռուստատիտողների ուրեմն վերաբերմունքը նմանատիպ գաղափարների շուրջը, ես կարծում եմ մենք պետք է դեռ մեր հաղորդումներով այս թեման շարունակենք, շնորհակալություն եմ հայտնում ձեզ հետաքրքիր զրույցի համար, իսկ մեր հեռուստատիտողներին բախտում ամենայն բարիք և միջնոր հանդիպում։